Իրավապահները ձերբակալել են Հովիկ Աբրահամյանի որդուն, Արտաշատ համայնքի նախկին ղեկավար, Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արգամ Աբրահամյանին։ Նրան մեղադրում են սպանություն պատվիրելու մեջ։ Այս մասին Փաստինֆոն տեղեկանում է Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեից։ Քննչական կոմիտեն հայտնում է, որ ձեռք են բերվել փաստական տվյալներ, որոնց համաձայն սպանությունը կազմակերպելու և պատվիրելու մեջ կարող է ներգրավված լինել Արտաշատ համայնքի նախկին ղեկավար, Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արգամ Աբրահամյանը։ Մասնավորապես պարզվել է, որ Արգամ Աբրահամյանը կնոջը կասկածելով Ավետարանի հավատքի քրիստոնյաներ կրոնական կազմակերպության անդամ հոգևոր հովվի հետ անձնական փոխհարաբերություններ ունենալու, ինչպես նաև նրան խոշոր գումարներ տալու մեջ վրեժխնդիր լինելու շարժառիթով նպատակադրվել է կյանքից զրկել հովվին, սակայն որոշել է իր հանցավոր մտադրությունն իրագործել ոչ թե անձամբ, այլ իրենից ֆինանսական և անձնական կախվածության մեջ գտնվող հավատարիմ անձի, իր անվտանգության աշխատակցի միջոցով։ Նշենք նաև, որ Քննչական կոմիտեն կադրեր է հրապարակել Արգամ Աբրահամյանի ձերբակալությունից, որում երևում է, թե ինչպես են դիմակավորված անձինք գետնին պառկեցնում Աբրահամյանին և ձեռնաշղթաներով դուրս բերում։ Կոմիտեն տեսանյութը հրապարակել է Աբրահամյանին կալանավորելու որոշումից րոպեներ անց։